Միասին փաթեթավորենք դեպի ԱՄՆ գնացող այս պայուսակները։ Փոքր պայուսակների համար ես ունեմ նոր տուփիկներ, որոնք իդեալական հարմար են մեծ արկղի մեջ տեղավորվելու համար։ Այստեղ առանձնացնում եմ ուսից կախելու երկար շղթան, ինչպես նաև սրտիկ կախազարդը։ Դրանք ևս փաթեթավորում եմ առանձին, տեղադրելով թափանցիկ տոպրակի մեջ, որպեսզի իրար չհպվեն և չխազվեն։ Այս կլաչային տարբերակը պատրաստված էր ապակյա և մարգարտյա քարերի համադրությամբ, իսկ սրտիկ կախազարդը ես դրել եմ բոլոր պայուսակների հետ որպես նվեր։ Այստեղ կադրից դուրս նույն ձև փաթեթավորում եմ երկրորդ տարբերակը։ Ունենք այսպիսի պատկեր։ Ավելացնում եմ նաև պայուսակների պահպանման պարկերը, որոնք ունեն այսպիսի տեսք և շատ հարմար են փոշուց պաշտպանության համար։ Առաջ ես այդքան էլ ուշադրություն չէի դարձնում նման մանրուքներին, բայց իրականում դրանք շատ կարևոր են։ Վերջ փակում եմ տուփերը և անցնում մյուս պայուսակներին։ Դրանք երկուսն են միանման, հավաքված ֆերմուարի վրա բարձրորակ մարգարտյա ուլունքներով։ Այս մոդելները առանձին չեմ ներկայացրել ինչպես եմ պատրաստում, բայց հուսով եմ այսպես էլ կնկատեք։ Այստեղ ի տարբերություն մյուսների ուսից կախելու շղթաները թողնում եմ պայուսակի վրա։ Ֆերմուարի դեպքում երբեմն դրանց օղակները ներս են ընկնում և շատերը միանգամից չեն հասկանում, թե որտեղից է պետք ամրացնել։ Քանի որ այս պայուսակի համար նախատեսված տուփերը շատ մեծ են, ես որոշեցի դրանց հետ ուղարկել բրենդավորված տոպրակները։ Սկզբում վերցրել էի L չափի արկղ, բայց հետո փոխեցի XL-ի հետ։ Ստացվեց մոտավորապես 4 կիլոգրամանոց փաթեթ և ես այսպես սիրուն տեղավորում եմ ամեն ինչ և ուղարկում։